Ձեզ նաև ցույց տամ, թե կոսմետիկաս ինչ ամանի մեջ են պահում, բավականին հարմար է, և դեմքը մաքրելու դիսկերը, բամբակը, ուրեմն ասեմ, սա, թափվեց, սա ականջը մաքրելու չոպերի ամանա, ու իրան դեն չեն նետեցի, մտածեցի ինչ-որ բանի համար պետք կգա, կամ մատիտները կլցնեմ, կամ մի քանի շղթներ կգցեմ սրա մեջ, բայց այս դիսկերը լցրեցի մեջը, ու ասեմ շատ հարմարավետ է, շատ կոմֆորտ է իրան օգտագործելը որպես աման։ Ալիքսպրեսում կան նման ամաններ, ապակյա, չէ ապակյա չի, ապակյա էլ ալինում, բայց հիմնականում պլասմաս, պինդ պլասմաս, սա պինդ չի, բայց հարմար է։ Այս ականջի չոպը որ գնել եմ ինքը այսպիսի պաշկով 150 դրամ էր, բավականին մատչելի, բայց ականջի չոպերն էլ էր լավը։ Ուղղակի այսպիսի պաշկաներով եմ գնում, որ հետո սրանք ինչ-որ բաների համար օգտագործեմ, կամ մատիտներ եմ դնում նրա մեջ, կամ չոտկեր, կամ շրթներ, շատ հարմար է։ Այսպես, կարակ դուք էլ դեն չմտեք նման ամաններ, ամանները ու օգտագործեք։ Սվել, էլի ականջի չոպի ամանը։ Սրա մեջ էլ վրստում եմ իմ բոլոր մեն միջոցները, որոնք որ պետք է ձեռքի տակ ունենամ ու արագ օգտագործելու համար հարմար է։